ոչ պաշտոնական, բայց խոսակցություններ կան, որ Ուկրաինայի նախագահը Հայաստան է գալիս։ Ինչ կտա Զելենսկու այցը Երևանին, ինչպես կարձագանքի Մոսկվան։ Լարվածության հերթական առիթն է դառնալու։ Որոշումներ չեմ կայացնում, ում ձերբակալեն, ում չձերբակալեն։ Փորձագետը հիշեցնում է Հռոմի ստատուտը։ Ռուսաստանի նախագահը Հայաստան այցելելու խնդիր ունի։ Կարծես առնվազն հանրային դաշտում առկա տեղեկատվությամբ Հայաստանը չի տալի երաշխիք, որ չի ձերբակալվի Պուտինը Հայաստանում, այս պարագայում ընդունել Զելենսկին Երևանում, բնականաբար սա Մոսկվայում շատ սուր է ընկալվելու, բնականաբար սրան արձագանքները բավական կոշտ են լինելու։ Հարցակումը Հայաստանի վրա շատ հավանական է, ինչու՞։ Որովհետև մի շարք պահանջներ ունի Բաքուն, այդ թվում օրինակ, որ չզինվի Հայաստանը։ Ֆրանսիայից Հայաստան պաշտպանական զենքի ամեն խմբականակի հետ Բաքվում հիստերիայի, Երևանում խանդավառության ալիք է բարձրանում։ Փորձագետն ասում է, պետք չէ սինհույսեր տալ մարդկանց, տպավորությունը է, որ աղմուկն ավելի բարձր է, քան գործընթացի էֆեկտիվությունը։ Ֆրանսիան չի հավակնում ստանձնելու այդ Հայաստանի անվտանգության երաշխավորի ֆունկցիան կամ լիարժեք անվտանգային համակարգ ապահովելու Հայաստանի համար։ Այո, այսօր ցույց են տալիս իրենց աջակցությունը կամ ցանկությունը համագործակցել պաշտպանական ռազմական ոլորտում, բայց միևնույն է, խոսք չի գնում ընդհանուր անվտանգային համակարգի ստեղծման կամ Հայաստանի անվտանգության երաշխավորի դերի կատարման։ Ինչ է փոխվել Մյունխենից հետո, որ նոր պատերազմ մի մասին է հազանգում Փաշինյանը, քաղաքագետը տարակուսած է։ Վերջին երակողմից հետո համենայն դեպս խոսույթը բանակցությունները շարունակելու կառուցողական դաշտ վերադառնալու մասին էր։ Կարելի է ենթադրել, որ փոփոխությունները, այսպես ասած, այսբերգի ներքևում են տեղի ունենում և կա ինչ-որ գործընթաց, որի մասին մենք առնվազն տեղյակ չենք, չենք տեսնում այն առերևույթ և որն էլ տեղիք է տալիս նման բավական տագնապային դրամատրությունների, որոնք տարածվում են առաջի հերթին հենց Փաշինյանի կողմից։ Հայելային հետ քաշում, սահմանային գոտու ապառազմականացում, սպառազինությունների վերահսկողություն, սրանք են Փաշինյանի առաջարկները, պահանջների ցուցակն ամեն օր թարմացնող Ալիևին։ Սա Փաշինյանի որդեգրած ձեռագիրն է այդ գերազանցիկ աշակերտի կեցվածքի, այսինքն ցույց տալու Ադրբեջանին, ցույց տալու աշխարհին, որ տեսեք, մենք կառուցողական ենք, տեսեք, մենք պայմանները կատարում ենք, մենք միևնույն է առաջարկներ ենք անում, ենք միևնույն է խաղաղություն ենք կառուցում և այլն և այլն, բայց շատ լավ նույն իշխանության հայտարարությունները, նույն այդ Փաշինյանի բարձրացվող այդ տագնապային դրամատրությունը ցույց են տալիս, որ նույնիսկ ինքը Փաշինյանը հասկանում է, որ այդ ձեռագիրը այսօր արդյունք չի տալիս։ Շատ փորձագետներ պնդում են, Բաքվի հետ բանակցություններն այս փուլում փակուղում են, և կեղծ կառուցողականության քողի տակ Ադրբեջանի իրական նպատակն իր երազանքների փաթեթի իրագործումն է, պատերազմով թե խաղաղությամբ կթելադրի իրավիճակը։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Epicentron.